անհաջող խաղաց, այստեղ շատ անհաջող խաղաց, ես կասեի Գոր Պողոսյանը, որը թույլ տվեց մրցակցին հասնել հաջողության։ Կգնա պատկերը կտեսնենք, եւ այսպես եղբայրական ողջույն, տեսեք, Կասպարովն էլ պասիվ գործեց, անկասկած, բայց չէր կարող ենթադրել, որ օրինակ Գոր Պողոսյանը չի հասնի գնդակի։ Այստեղ դա արդեն պետք է առաջ գար, ոչ, երկուսի մեխնել անկասկած կար։